ընդամենը 3 քայլ, ընդամենը 10 օր։ Հայաստանի Հանրապետության Սոցիալական Ապահովության Պետական Ծառայությունը նոր ծնված երեխայի ծնողներին առաջարկում է նոր ծառայություն, ինչը հնարավորություն է տալիս առանց տարածքային ստորաբաժանում այցելելու ցանկացած ժամանակ, ինտերնետ ծածկույթով ցանկացած վայրից երեխայի ծննդյան միանվագ նպաստի դիմում ներկայացնել և 10 օրվա ընթացքում նպաստի գումարը ստանալ բանկային հաշվեհամարին կամ բանկ այցելելու միջոցով։ Ուրեմն այսպես, ընդամենը 3 քայլ, ընդամենը 10 օր և գումարը ձեր հաշվին է։ Առցանց դիմումը հասանելի է www.epension.am միասնական սոցիալական պորտալում։ Առցանց դիմումը լրացվում է հաշված ռոպեների ընթացքում, քաղաքացիներին ձեռք պահելով ավելորդ քաշքշուկներից։ www.epension.am կայքի գլխավոր էջից անցեք երեխայի ծննդյան միանվագ նպաստի առցանց դիմում էջ։ Ծանոթացեք տրամադրված տեղեկատվությանը, որից հետո համապատասխան վանդակում նշեք «տեղեկացված եմ», սեղմեք «շարունակել կոճակը»։ Առցանց դիմում ներկայացնելու համար պետք է գրանցվել կայքում, սեղմեք «գրանցվել կոճակը»։ Այնուհետև լրացնել համապատասխան վանդակները։ Մուտքագրված էլ-փոստը և գաղտնաբառը հետագայում լինելու են ձեր մուտքանունը, և գաղտնաբառը www.epension.am կայք մուտք գործելու և դիմումը ներկայացնելու համար։ Էլեկտրոնային փոստին դուք կստանաք հաղորդագրություն, որով առաջարկվում է հաստատել ձեր գրանցումը։ Գրանցվելուց հետո վերադառնում եք առցանց դիմումի էջ և մուտք գործում ձեր անձնական էջ, մուտքագրելով էլեկտրոնային փոստի հասցեն և գաղտնաբառը։ Լրացնում եք առցանց դիմումը, համապատասխան վանդակներում գրելով երեխայի անուն, ազգանուն, հայրանունը, ծննդյան օրը, ամիսը, տարին, ծննդյան վկայականի սերիան և համարը, վկայականի տրման ամսաթիվը, ծնողի անուն, ազգանուն, հայրանունը, ծննդյան ամսաթիվը, դիմողի կարգավիճակը, նպաստի գումարը ստանալու նախընտրելի եղանակը փոխանցումով կամ կանխիկ բանկ այցելությամբ, նախընտրելի բանկը և հաշվեհամարը։ Այնուհետ ծանոթացեք դիմումից հետո ներկայացված տեղեկատվությանը, համապատասխան դաշտում կատարեք նշում «տեղեկացված եմ», սեղմեք «ուղարկել կոճակը»։ Նկատեք սակայն, որ առցանց դիմում կարելի է ներկայացնել դեռ միայն ընտանիքում ծնված առաջին և երկրորդ երեխայի համար, իսկ զույգ ծննդի դեպքում յուրաքանչյուր երեխայի համար լրացվում է մեկական դիմում։ Առցանց դիմում կարող է ներկայացնել նաև երրորդ անձը, սակայն նպաստի գումարը կստանա բացառապես հայրը կամ մայրը։ Քաղաքացին հնարավորություն ունի նաև հետևել իր դիմումի ընթացքին։ Համակարգում գրանցված էլեկտրոնային փոստին ուղարկվում է հսկիչ համար, որով կարելի է ստուգել դիմումի ընթացքը։ www.epension.am կայքի գլխավոր էջից անցեք սոցիալական 1 պատուհան էջ, այնուհետև էլեկտրոնային ընդունարան, երեխայի ծննդյան միանվագ նպաստի ստացման առցանց դիմում տողից ներքև, սեղմեք «հետևել իմ դիմումի ընթացքին» կոճակը։ Բացված դաշտում մուտքագրեք ձեր էլեկտրոնային փոստին ուղարկված հսկիչ համարը, սեղմեք «ստուգել կոճակը»։ Էկրանին կցուցադրվի ձեր դիմումի կարգավիճակի մասին տեղեկատվություն։ Դիմումի լրացման հետ կապված հարցերով քաղաքացիները կարող են դիմել սոցիալական ոլորտի 114 անվճար թեժգծին։ Խնայեք ձեր ժամանակը և այն հատկացրեք երեխաներին։